Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային հրամանը 102-րդ արվեստի մշակույթի ժառանգության շքանշանի խորհրդի ձևավորումին մասին։ Արևմտյան Հայաստանի պաշտպանությունը Արցախցիներու վճռականության նոր խթան՝ Մհեր Հարությունյան։ Արցախին փախստականներ Աքսոր և Քոյադևում խորաքիրով փաստավարագրական ֆիլմ։ Վիրտուալ մզկիթներին ավելացման քաղաքականությունը փռնազատված Արցախին մեջ։ Թուրքիա կողմէ փռնազատված Արևմտյան Հայաստանի անիմայրաքաղաքը ներգաղթող ցանակների մեջ գրեթե կբացակայի քաղաքին հայկական պատմության հիշատակումը։ Իրանի կարմիր քիծը Ախտամար կղզին հայկական Սուրբ Խաչի գեղեցին մեջ ազգացվեցավ 12-րդ դարին պատարագը, որոնց կմասնակցեր նաև Արևմտյան Հայաստանի պատվիրագությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային հրամանը 102/01/2024 արվեստի և մշակույթի ժառանգության շքանշանի խորհրդի ձևավորման մասին։ Հանրապետության նախագահը հրամայի հաշվի առնելով սահմանադրության 77-րդ հոդվածը, հաշվի առնելով սահմանադրության 82-րդ հոդվածը գհրամայի հոդված 1. Արվեստի մշակույթի և ժառանգության շքանշանի խորհրդի ձևավորումը, այս խորհուրդը նախատեսված է այն անձերը բարգեւաճելու համար, ովքեր այդ աշխատանքով առանձնացած են արվեստի, մշակույթի, քրեականության կամ ժառանգության ոլորտներում մեջ, կամ երաժշտությամբ նպաստած են Արևմտյան Հայաստանի կամ ամբողջ աշխարհի մեջ արվեստի, մշակույթի, քրեականության և ժառանգության զարգացման ու տարածմանը։ Հոդված 2-րդ պատվոնշանը գլավարտաբեդ Գոմիդասին Սողոմոնյան նշանակին նվիրված մեդալ, յուրաքանչյուր բարգեւաճելու ենթակայի նախարարին որոշմանը և գհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագիրին մեջ։ Հոդված 3-րդ հրամանը գհրապարակվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագիրին մեջ և ուժի մեջ կմտնի հրապարակում են հաջորդ օրը։ Վրստրամնյա թիվին հեզրույցը Շուշին տեխնոլոգիական համաստանի դոցենտ Կաճառ գիտական կենտրոնի ղեկավար պատմաբան Մհեր Հարությունյան նշած է, որ արցախցիները կզգան իրենց ավելի ուժեղ և պաշտպանված, քանի որ ունին Արևմտյան Հայաստանի կառավարության աջակցությունը։ Անոր խոսքով ասվստահությունը կամրապնդվի հատկապես Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակար Մինակ Աբրահամյանի ձեռնարկած իրավական քայլերով։ Անթիվազիա Մարդուրամուկների Եվրոպական թաթան արցախներու իրավունքները պաշտպանելու նպատակով ինչո հույս գնեշն չէ Արցախին ժողովրդին փացելով ապագային լուսավոր ուղիները։ Այս նախաձեռնությունը ոգեշնչի արցախցիներին լեզվիտ վճռականությամբ և շարունակել պայքարը վերադառնալու Արցախ։ Հարությունյան կնկծել, որ նման քայլերը խիստ կարևոր են, քանի որ ադոնք ոչ միայն իրավական ուժ կուտանալ է, բարոյական հնարան են արցախցիներուն համար իրակորձելու իրենց անխուսափելի վերադարձին երազանքը։ Կգարծեմ, որ անժեշտ է բարբերաբար կազմակերպել հանդիպումներ արցախցիներուն հետ քննարկելուն Արցախի վերադարձին շուրջ մտավորականներուն գարձիքները և համատեղ քայլեր ձեռնարկելուն ուղղությամբ, հավելեց պատմաբանը։ Այսպիսի նախաձեռնությունները ոչ միայն ռազմավարական նշանակություն ունին, այլև խորը խորհրդանշական արժեք, ամրապնդվելով արցախցիներուն հավատը սեփական ապագային նկատմամբ։ Մեկ տարի անց փախստականները կպատմեն 2023 թվական սեպտեմբերին վերջ ավելի քան 9 ամիս դեպա շրջափակում են ետք Արցախին 120,000 բնակիչները ստիպված եղած են 2 օրվան մեջ լքել իրենց թարավոր հողերը, փակվին ճնշումի ներքո։ Անոնք թողեցին իրենց տունները, աշխատանքները, հազարամյա պաշտամունքի վայրերն ու գերեզմանատուները։ Անոնք փախան ամեն ինչ թողնելով ետևը։ Անոնք ապաստան գտան Արևելյան Հայաստանի մեջ, որտեղ ժամանումին բահին ազգային համերաշխության մեծ ալիք բարձրացավ։ Մեկ տարի անց Արևելյան Քրիստոնյաների նախագիծը կհանդիպի անոնց հետ։ Մենք տեսանք թերևս խորաբեց վիրավորված մարդեր, ովքեր ծանր հոգեբանական վիճակին մեջ են և մեծ դժվարությամբ կպատկերացնեն իրենց ապագան։ Անոնց նպատակը օրը հայրենի հողեր վերադառնալն է, բայց ինչպես անոնք վերականգնվին, ինչպես կպատկերացնեն նոր կյանքը, ինչ օգնություն կտրամադրեն եկեղեցիները, ինչպես անոնք ինքնուրույն կգաղափարեն իրենց կյանքը և ինչ հույսեր ունին այսօր։ Կմասնակցեն Արցախյան թեմին առաջնորդ Վարդանես եպիսկոպոս Ազատուհի Սիմոնյան և Սարգավակ Մայս, Քուրի Սերբուհի Կարինե Քյուդակյան, Սալուշ Գաբրելյան, նախադպրոցական կենտրոն և փախստականներին հուզիչ վկայությունները։ Արբանյակային քարտեզ ներդրումը թույլ կդասել, որ ադրբեջանական կողմը սկսած է Արցախի մեջ արհեստականներին ավերցնել մզկիթներուն քանակը, մասնավորապես Google-ով ծառայությունը միջոցով Հադրութի շրջանի գյուղերու դիտարկման ժամանակ նկատելի դարձավ, որ մզկիթներու առկայության մասին տարբերանշային ավելացած Թաղասեր Վարդաշատ, Գարմրակուրջ, Սարինշեն, Ծամձոր, Տող բնակավարերու մեջ։ Ընդ որում այս գյուղերի մեջ մզկիթներուն առկայության տարբերանշանը տեղադրված են գարձես կամ միականորեն, քանի որ պատկերները խոշորացնելու պարագային կարելի է տեսնել,
որ ատոնք տեղադրված են ուղղակի գյուղական տուներու փագերուն վրա։ Արբանյական լուսանականի նյութարկումին ադեմ պարզ դարձավ, որ Միսկիթին գոյության մասին տեղանշան է տեղադրվել նաև Ասկերան քաղաքին մեջ։ Ըստ քարտեզյան կգտնվի քաղաքին գերեզման ադանքովը, կրնակ փաստել, որ ադրբեջանական կողմը կշարունակի Արցախին իսլամացումի քաղաքականությունը նաև վիրտուալ տիրույթին մեջ, Միսկիթներու նշանային արհեստականորեն կտեղադրվին արբանյական պատկենեց ուսադրող և հանրության լայն շրջանակներու համար հասանելի կայքերուն վրա։ Ուշագրավ է, որ որպես թիրախ խնդրված է հաջորդին շրջանը, որը քյուղերում մեծագույն մասը եղած է հայկական ունեցած է հայ բնակչություն և անոնց իսլամական օղոթատուներ երբեք եղած են։ Նկատելի է, որ Մսկիթները ոշտած են հաջորդ քաղաքին առավել մոտ գտնվող քյուղերը։ Միջնադարյան Անի Մայրաքաղաքի ավերակներն այսօր բռնազատված Արեմեզյան Հայաստանի ամենաայցելվող տեսարժան վայրերը մեկն են, որտեղ ամեն օր կարելի է տեսնել հարյուրավոր դեղացի և օտարերկրացի զբոսաշրջիկներ, որոնք այցելել են ժամանակի ամենանշանավոր հայկական քաղաքները մեկն ու գծանոթանալ մշակութային գոթողները, որոնք իսկ թեշել պահպանված են հասած մեզի։ Բժշկներին թիվը նաև մեծ թվով հայեր կան, որոնց անին տարածքը կարելի է հանդիպել գրեթե ամեն օր։ Հայր ուշադրության անմիջապես կգրավի հատկապես քաղաքին ուշարձաններու պատմությունն ու գառուցման թվական ներկայացուցիչ ցուցանակները, որոնց մեջ գրեթե չի հիշատակվել քաղաքի նկականությունն ու հայկական թագավորության կողմեն գառուցված լինելու փաստը։ Օրինակ, անմիջապես քաղաքի մուտքին բարեսմերուկով տեղադրված ցուցակին վրա ներկայացված է միջնադարյան քաղաքին պատմության ողջ ժամանակակրությունը, սկսած ցնագույն ժամանակներեն, մինչև գամսարականներ, փագատունիներ եւ այլն։ Ցուցակներում մեջ մանրամասը ներկայացի փագատուներու կողմեն քաղաքի հիմնական պատմությունը, սակայն չի նշվել, թե ինչ ազգություն ու ցակում ունին թագավորական այս տան ներկայացիչները։ Քաղաքի ժամանակակրության մեջ անգամ կնշվի, որ ժամանակակ վանին ընկած է վրացական թագավորության տիրապետության տակ, սակայն խոսքը չկա հայկական թագավորության մասին։ Նույն պատկերը կդիրե նաև շարժաներ ներկայացնող ցուցանակների ու տեղեկատվության պարագայը, նշված է կառուցման թվականը, կառուցող արքան կամ իշխանը, սակայն ոչինչ չի ասվել անոնց հայկական ցակումին մասին։ Քիչ թե շատ ասարվո պաշարժը ներկայացված անին մարտաճարը, դեպ քաղաքի մուտքավճարը $80 համարժեք թուրքական լիրա։ Իրանի Իսլամական Հանրապետության ու նախագահային ընտրության ԵԵԿ պետության թիրքորոշումները հայկական-իրանական հարաբերությունների հարցի մեջ չեն փոխված։ Իրանի իշխանությունները շարունակելու են պահպանել Արևելյան Հայաստանի հողային ամբողջականությունը եւ Մերժիլ Սանկեզուրի միջազգային գաղափարը, որը կխախտի Հայաստանի ինքնիշխանությունը։ Իրանի թեսպան Արևելյան Հայաստանի մեջ վերահաստատեց ասկեցված հատկապես երբ քննարկումները կվերաբերեն Սյունիքին մարզով Փակվի Նախիջևան միացնող ուղին։ Իրանի համար կարևոր է, որ սահման փոփոխությունները չխառնվեն անռազմավարական շահերն, իսկ միջազգային կառավարական հարցի մեջ Իրանը թեմ է օդարյուժերուն ներգրավմանը։ Հարգ է հիշեցնել, որ ներկայիս Իրանի հետ ասահմանը եւ Հայաստանի Հանրապետության 1920 թվականի միջազգային սահմանի միակ ինքնիշխան հատվածը, որը պաշտոնապես ճանաչվել է Թաշնակից եւ Սոցիալիստական պետությունների քերագույն խորհրդին կողմեն։ Վանալիջի նախթամար կղզին հայկական Սուրբ Խաչեգեղեցիի մեջ պատարակ մատուցեց Պոսո հայոց պատրիարք Արքեպիսկոպոս Սահակ Մաշալյան, նախքան արողությունան մեկնած էր Վան, որտեղ հանդիպած էր նահանգապետին հետ։ Պատարակի մասնակցել են եկած հայեր ոչ միայն Կոստանդնուպոլսեն, Արևելյան Հայաստանային ԱՄՆ-ն և Գերմանիային Արևմտյան Հայաստանի ներկայացները եւս ներկային պատարակին։ Ներկաները հուզված պատմեցին նա նկարագրելի է դպավորություն, ատ պահերը միշտ կմնամ է սրտին մեջ, բայց վերադառնալ ամենեն դժվարներ կարծես մեր երեխային թողածը լայն կղզին մեջ, ատ երեխան մեր եկեղեցին էր, որոնք կրկին կթողունք շնամին ձերքը և կհեռնանք։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։